պետք է իմանա։ Թող ինքը իմանա, որ իր գրած նամակի պատճառով մենք բաժանվել ենք։ Ինչ։ Լևոն։ Ինչ։ Էն անունը, որ ուզում էիր իմանալ։ Լևոն։ Բել, անկեղծ քեզանից չէի սպասում։ Բայց ես... Ինչի՞ ա զանգում։ Բա ինչի՞ ա մտածում, որ ես քեզ եմ սիրարված։ Հասկացա, Բելա։ Ժամանակ կտանք իրար։ Ու թող լինի էն, ինչ պետք ա լինի։ Սրանք հեչ դուրս չեն գալիս, հա։ Ի՞նչ ա եղել։ Ո՞ւր են դրանք։ Այս։ Դավիթ։ Անկախ նրանից, թե քիմիատ երբ ենք սկսելու, դու Ժասմինի հետ խոսի։ Ես ուզում եմ գամ։ Ի՞նչ ա, դու դեմ ես, թե չէ։ Չէ, չի դեմ։ Վաղը առավոտյան 8-ին ավտոբուսը կլինի դպրոցի մոտ։ Շարժվեցի! Գիտեք, Ինեսայի մայրն է եկել դպրոց։ Ուզում է ուսուցիչների հետ խոսել, ծանոթանալ բոլորի հետ։ Կուզեի պատմության ուսուցչուհուն տեսնել։ Հա, իհարկե կարող եք։ Խոսելու բան կա Լիլիթ։ Թող երազդ նկարին օրսվեր, դե քնիր, դու իմ սեր։ Կորել ենք։ Այդպես մարդիկ չեն զգում ցավեր, դե քնիր։ Մի գեղեցիկ